Միտք, զգացմունք, զգացողություն, կերպար։ Աշխարհի խորքում այնքան գեղեցկություն կա, որ լցնում է շուրջ բոլորը եւ այն դարձնում տոն եւ արփեցնում բոլորին իր անզուգական հմայքով։ Միքայել Շարաֆյան, ով կտորների միջոցով է կերտում իր կերպարներին։ Ողջույն Միքայել, շատ ուրախ եմ քեզ դիմանկարի տաղավարում հյուր ընդունելու։ Շնորհակալություն հրավերի համար։ Այ, սկսենք հենց սկզբից, ծնվել եւ մեծացել ես արվեստագետների ընտանիքում, մայրդ դաշնակահար երաժիշտ, հայրդ դերասան, դու ես ընտրել այդ ուղին, բայց կարծես ոչ մամայի մասնագիտությամբ ես գնացել, ոչ պապայի, այ, ինչն է քեզ տարել դեպի զգեստների աշխարհ։ Բավականին հետաքրքիր հարց է, դա երևի կապված է հենց նույն ծնողներից հետ, չնայած այն մասնագիտությունը չեմ ընտրել, որ մոտիկ լինի իրենց մասնագիտությանը, բայց ինչ որ չափով, քանի որ ես մեծացել եմ օպերայի եւ բալետի թատրոնի կուլիսներում եւ դրամատիկական թատրոնի, մեծ ազդեցություն եմ ունեցել թատրոնից եւ իհարկե կինոից, որովհետեւ հայրս նկարանում էր եւ գեղարվեստական ֆիլմերում։ Ես հիշում եմ, մայրս ինձ տանում էր Ռուզան Մուրադյանը փորձերին եւ այդ փորձերի ժամանակ շատ ժամանակ ոգեշնչվում էի Փարիզ, հետո իհարկե ներկայացումները բավականին մեծ տպավորություն էին իմ վրա թողում, մանավանդ Ժիզել բալետը, որը իմ ամենասիրած բալետներից մեկն է եւ փորձում է վերարտադրել այդ կերպարները իմ նկարների միջոցով, եւ դա ինչ որ չափով դա հիմք եղավ ապագայում, արդեն ընտրություն այդ ընտրությանը կամ, որ իմ մասնագիտությունը լինի զգեստների ձևավորողի մասնագիտություն։ Քանի որ ես fashion designer չեմ, ասում եմ fashion designer, ես զգեստների ձևավորող եմ եւ կինոյի եւ թատրոնի զգեստների ձևավորող։ Կինոյի եւ թատրոնի, այո, եւ բուն իմ մասնագիտությունը նանում է, որ մենք ստեղծում ենք կերպարներ։ Այո։ Մենք օգնում ենք ռեժիսորին, որը այդ կերպարները պատկերացրել է, վերարտադրել եւ այո, եթե քեզ մի գործ է հանձնարարվում ստեղծել ինչ որ ներկայացման կամ ինչ որ ֆիլմի զգեստները, որտեղից է սկսում, առաջին հերթին ծանոթանում ես սցենարին, անպայման, որտեղ ինձ այդ արխիվի պատմությունը, քանի որ մենք մեր գործը, ինչպես նշեցի, կերպարների հետ է կապված, եւ պետք է հասկանամ ըստ դրամատրությունը պատմության ինչ է, դա դրամա է, կատակերգություն է, սարսափ ֆիլմ է, պատմական ֆիլմ է, թե science fiction, այսինքն այդ ինչպես կնշեն science fiction, որ հայերեն ասենք, բայց դա, եւ այդ պատճառով սցենարը երբ որ կարդում եմ, արդեն ինքս իմ գաղափարը ունենում եմ, ինչպես եմ ես պատկերացնում այդ կերպարները։ Հետո երբ որ ռեժիսորի հետ հանդիպում ենք, մենք սկսում ենք քննարկել ամեն մի կերպարը եւ իհարկե առաջնային դա ռեժիսորի գաղափարն է եւ պետք է ինչպես այնպես լինի, որ մենք համագործակցություն է ամբողջությամբ, մեր իմ գործունեությունը դա համագործակցություն է ռեժիսորի եւ շատ ժամանակ իհարկե օպերատորի եւ դեկորատորի հետ, art directory, որը եւ այդ դրանում է, որ կերպարները երբ որ ստեղծում եմ, արդեն իհարկե նախընտրում եմ նկարել, եւ որտեւ շատ վիզուալ անձ եմ ես, ուզում եմ ամեն ինչ վիզուալ ներկայացնեմ, եւ ռեժիսորի հետ մենք արդեն որոշում ենք եւ քննարկում ենք, համաձայնվում ենք կամ քննարկում ենք, բավական, եւ այդպես։ Նախնական կրթությունը ստացել ես Երևանում։ Երևանում ես մինչև 7-րդ դասարան սովորել եմ Չարենցի դպրոցում, հետո տեղափոխվեցի, միաժամանակ արդեն սովորում էի Կոջոյանի դպրոցում նկարչական, իսկ հետո բացվեց Կոջոյանի կրթահամալիրը առաջվա Պերճ Պրոշյանի անվան դպրոցում, եւ ես եղա առաջին այդ աշակերտ ուսանողներից այդ դպրոցի, բավականին հետաքրքիր էր, որովհետեւ
մենք սովորում ենք դիցաբանություն, արվեստի պատմություն եւ իհարկե նկարչությունը եւ գեղարվեստը շարունակում է այնտեղ եւ տեղափոխվելով Los Angeles 2001 թվականին high school-ը վերջացնելով ընդունվեցի Fashion Institute of Design and Merchandising downtown-ում FIDM եւ հատուկ թատերական զգեստների նկարիչի ուղով եւ միջև այդ սովորելը 2 տարի պետք է fashion design սովորել որպեսզի կարողանամ ընդունվեմ 3-րդ տարին, որի համար ես հատուկ գնացել էի այդ կրթական կենտրոնը։ Այ ոնց տեղի ունեցավ այդ անցումը Երևանից այստեղ դու բավականին հասուն երիտասարդ ես 15 տարեկան նու ձևավորվող երիտասարդ ես եղել, այ ինչ է կա, ինչ ես կարծում դու որտեղ ես ձևավորվել, այնտեղ թե այստեղ։ Կարելի է ասել երկու տեղն էլ ձևավորվել եմ իհարկե եւ բայց ինչպես եղավ այդ տրանզիցիան, որ ոչ տեղափոխվելով այստեղ ես միշտ դեռ փոքր ժամանակվան շատ եմ սիրել Marilyn Monroe-ին։ Marilyn Monroe-ն իմ սիրած դերասանուհին է, բոլորը գիտեն դրա մասին եւ եւ կարծում եմ բոլոր տղամարդիկ են սիրել Marilyn Monroe-ին։ Marilyn Monroe-ն ոգեշնչումն է եղել եւ միշտ, քանի որ նա Los Angeles-ում է ծնվել եւ իր ամբողջ կյանքը ստեղծագործական եւ կյանքը անցկացրել է Los Angeles-ում եւ մահացել է Los Angeles-ում, դրա համար իմ գալը Los Angeles-ի դա երազանք է։ Կապած եղել Marilyn Monroe-ին։ Եվ քանի որ տեղափոխվեցինք այստեղ, ես արդեն ուզում էի տեսնել այն տեղերը, այն վայրերը, որտեղ նա ապրել է։ Իհարկե մեր շրջապատը ոչ մի այդ վայրերի մասին չգիտեր։ Հայրը ինչ որտեղ մենք պետք է տանեին, բայց Glendale Gallery-ը կամ տարբեր տեղեր։ Եվ ծնողներիս հետ գնում էինք մեքենայով, շրջում էինք, կորում էինք, ապանջ ղայնանում էր, ասում էր, ես բան չմնաց, մենակ տեսնել Marilyn Monroe-ի, մենակ նա զուգարան է տեսնենք, վերջանակ նա։ Եվ բայց դա ուքնեց մեզ ճանաչել քաղաքը, ճանաչել երկիրը։ Այ առաջի տպավորությունը ինչպիսին էր, որովհետև մենք բոլորս այնտեղ լսում ենք Ամերիկա, Ամերիկա, ես թվում է դա, չգիտեմ, մի հրաշալ, հրաշք երկիրը, բայց տպավորությունը այն է, ինչ որ մտնում եւ տեսնում ես, այ քեզ մոտ ոնց էր առաջ։ Բայց ինչ տեսնում, Ամերիկան չի կարելի դատել միայն Լոս Անջելոսով։ Դե առաջին տպավորությունը Լոս Անջելոսն է։ Չէ, բայց Լոս Անջելոսը նանով է, որ դա ամենաէկլեկտիկ քաղաքն է Ամերիկայի։ Այստեղ կարող եք գտնել ամեն ինչ։ Եվ ինձ բախտը վերեց, որ այդ ժամանակ հույրս բնակվում էր Վաշինգտոն DC-ում։ Եվ առաջին իմ ճամփորդությունը 1 ամիս հետո եղավ Վաշինգտոն DC-ին, այնտեղից ճամփորդեցինք Նյու Յորք, դեռ սեպտեմբերի 11-ը դեռ չէր եղել։ Այդ դեպքից առաջ ես մենք այդ շենքերն էլ տեսանք, հետո Բոստոն, Պրովիդենս, եւ ամեն տարի ես ճամփորդում էի Ամերիկայի շուրջ եւ հիմա այդ ժամանակ ես հասկանում դու որ երկրում ես բնակվում։ Լոս Անջելեսը դա տուրիստական, դա կուրորտային, դա կինո ասպարեզի, կինո ինդուստրիայի արտադրողական արտադրության կենտրոնն է։ Դա եւ հատուկ Լոս Անջելեսը ստեղծվել է կինո արտադրության համար։ Հետո էլ հայեր եկել գրավել։ Հետո հայեր գրում եւ փոքրիկ հիմա մենք փոքրիկ Հայաստան ունենք այստեղ։ Բայց մենք որտեղ ապոխվեցինք դեռ այդքան զարգացած չէր եւ հայկական ինչքան հայեր կային, բայց այդքան շատ ունես հարգանք չունեինք մեր community-ի կողմից, բայց հիմա արդեն շատ հարգված ենք եւ մեր քաղաքապետն էլ է հայ եւ Լոս Գլենդելի եւ բավականին մեծ գործունեություն ունենք այստեղ։ Հայկական արդեն ստուդիոները շատացան եւ բավականին 16 տարի ընդ ինչ մենք բնակվում ենք այստեղ, մեծ փոփոխություն ենք տեսնում այս քաղաքում։ Փաստորեն դու կյանքի երկու հատված է բաժանված, 16-15 տարի ընդեղ եւ արդեն 15 տարի հավասար կիսել ես քո տարիները։ Եվ արդեն անցնում ենք։ Եվ արդեն անցնում ես։ Լավ, մի քիչ խոսենք նաև քո աշխատանքներից։ Դու կինոյի եւ թատրոնի հագուստների նկարիչ ես, սկսում ես կարդալ սցենարը եւ անցնում ես գործի։ Այ ի՞նչ ներկայացումներ ես բեմադը, ի՞նչ ներկայացումների զգեստներ ես կարել, զգեստներ ես ստեղծել ավելի ճիշտ եւ ո՞րն է քեզ ավելի հոգեհարազատ ֆիլմում աշխատելը թե թատրոնում։ Իմ հիմնական գործունեությունը կապված ավելի կինոյի հետ, քանի որ ինչպես նշեցի Լոս Անջելեսը կինոյի մայրաքաղաքն է, մայրաքաղաքն է եւ
իհարկե նախընտրում եմ աշխատել կինոյի ասպարեզով, քանի որ ֆիլմերը միշտ անմահ են մնում։ Դու կարող ես միշտ վերադառնաս, նայես եւ վերհիշես եւ տեսնես քո սխալները եւ տեսնես իսկապես դա ճիշտ ընտրություն է արել, թե եւ դա հետաքրքիր աշխարհ է, իսկ թատրոնի աշխարհը դա ավելի ժամանակավոր աշխարհ է, իրավիճակի, որը կարող է տևի 1 տարի, կարող է 2 օր կամ 1 օր։ Դրա համար նախընտրում եմ ավելի աշխատել կինոյի ասպարեզով։ Այդ քո առաջին քայլը ինչպես եղավ, որ մտաք, այ ինչպես ձեզ ճանաչեցին, որն էր քո առաջին ֆիլմը, որտեղ աշխատեցիք։ Ես շատ լավ հարց է, որտեղ առաջին քայլերը միշտ տեսնում եմ, ես միշտ ասեմ, այսպեսի բացատրություն ունեմ, որ առաջին քայլերը սկսվում են առաջին կարգից, միշտ առաջին կարգում նստելուց, և միշտ նախընտրելի է, երբ որ աշակերտ լինելով պետք է ձգտես առաջին կարգում նստել, նույնիսկ այն դասի ժամանակ, երբ որ դու չես սիրում այդ դասը։ Այդ որ դասն էր քեզ համար։ Մաթեմատիկա ու ֆիզիկա, բայց ես նստում եմ նույնիսկ առաջին կարգում եւ ինչքան կարող եմ ուսուցչին մոտ։ Ահա։ Եվ ինչ եմ դա նշում, եւ իմ սիրած դասի ժամանակ, քանի որ ես շատ ակտիվ էի, դա կայսությունների, մոդայի և ֆեշնի պատմության դասն էր, բավականին ակտիվ է, և իմ ուսուցչուհին նշեց, ասում է, Միքայել, ուզում եմ քեզ ծանոթացնեմ կուտյուրիեի հետ, որ գաս իր մոտ ինտերնշիպ անես, և իհարկե դես այդ ժամանակ 18-19 տարեկան է, և ինչպես բոլոր թինեյջերները, շատ իգոն շատ բարձր էր, ու արդեն ես պատկերացնում եմ, որ պետք է աշխատեմ դիզայների ասիստենտ, և իհարկե ես պատրաստ եմ, որ գնացի արդեն ծանոթացա դիզայների հետ, ասում եմ, ինչ լավ է, որ եկար, Անուն Ալի Ռահիմի էր, ինքը Մոնատելի, շատ գեղեցիկ տեղ, Բևերլի Հիլզում, և հիմա արդեն եկել եմ, ասում եմ, շատ լավ կա, շատ աշխատանք ունենք անելու, և առաջին բանը, որ ինձ տվեց, ավելը։ Ես արդեն ավելեցի փողոցը, ավելեցին դերս արդեն, և օրս արդեն կարելի ասել վերջացա, ուրեմն իմ ամբողջ ձգտումը լինել ավելող, ոչ փող եմ ստանում, ոչ բան, ավելավ էր Մակդոնալդսում աշխատեի։ Հետո մյուս էտապը եղավ, կտորներ պետք է դասավորեի տարբեր գույներով, տեսակներով, և զայրանում էինք, ասես ինչ ոնց որ իգոյի հետ է, որտեղ խաղում ոնց որ չէ, և հետո հասկացա, որ դա ինչքան ճիշտ էր, սկսել ամենազրոյից, ամենաներքևից, և աստիճանաբար ես սովորեցի ինչպես հարթոքել թանգարժեք կտորներ, որոնք $500 են մենակ յարդը, և իրանք ամեն ինչ սովորացրեցին ինձ։ Մեծ դպրոց էր քեզ համար։ Մեծ դպրոց էր, իհարկե, և ես ընդամենը 18-19 տարեկան էի այդ ժամանակ, և հետո շատ ժամանակում ծանոթացա, մի քանի ամիս հետո մեզ միջազգային ծանոթացած Աշոտ Խազարյանը, Սիլվե Չակմակջյանի հետ, Սիլվիես Կաստյումս Հոլիվուդում, այո, և Սիլվայի հետ, Սիլվան ինձ զարմանքած ինձ, նա ինձ վերցրեց որպես որոշ շրջան, մեկ շաբաթ, որ փորձնական, ես նշեմ, որ արդեն ես FIDM-ում սովորում էի, և նա ինձ վերցրեց արդեն 19 տարեկան է այդ ժամանակ, և ի զարմանքս ինձ, ինձ երևի հավանեց, և վերցրեց աշխատանքի, ես իրեն մոտ մնացի մոտապես 10 տարի Սիլվայի մոտ աշխատեցի, և դա իսկապես շատ հետաքրքիր փորձ էր ինձ համար, մասնագիտական, որովհետև իր կլայենտները շատ հայտնի դիզայներներ էին, և Բոբ Մաքին, և Ռեյ Աղայանը, Քոլին Էդվուդը, Մոնա Մեյ, և շատ-շատ Պիտ Մենեֆին, շատ-շատ ուրիշներ, և երբ որ աշխատում էի, համագործակցում էի դիզայներների հետ, այդ շատ բաներ սովորում էի այդ մեծությունների հետ, և աստիճանաբար արդեն ձեռք բերելով փորձ Սիլվայի մոտ, ես արդեն անցա իմ գործունեությանը որպես զգեստների ձևավորող, և նշեմ ինչպես, պահեցի կապ FIDM-ի հետ, իմ կրթական վայրիս հետ, և ուսանողական ֆիլմ եկավ, և պատվեր, ու դա կարելի ասել իմ առաջին ֆիլմն էր, 2008 թիվն էր,
Եվ այդ ֆիլմի ժամանակ նկարման հրապարակում ծանոթանում եմ Վալերի Մաքիաֆրեի հետ, որը պրոդյուսերը եւ պարզում է ազգությամբ հայ, Վալերի Բլության, որի հետ շատ մենք մտերմանում ենք եւ տեսնում եք հայ լինել ինչ լավ բան է։ Բայց դա էլ ինձ դեռ հիմա շրջանակ է լինելու, որովհետեւ Վալերի հետ հետո աշխատել ենք Lost and Found in Armenia ֆիլմի հետ, որտեղ նա էլ ֆիլմի պրոդյուսերն էր։ Հետո Վալերի հետ արդեն աշխատեցի մոտ 5-6 ֆիլմերի վրա եւ հիմա միջով այս պահին աշխատում եմ նոր գեղարվեստական ֆիլմի վրա, որը Վալերին հիմա ռեժիսորն է ֆիլմի։ Ահա, ասես դու ինչ որ աստծո կողմից ընտրյալ ես, որ կարողանում ես թութութութու։ Երևի հուսով եմ։ Եվ այդ ընթացքի մեջ ես դարա զգեստների ձևավորողների գիլդիայի անդամ, այդ միության անդամ, Costume Designers Guild։ Եվ որպես զգեստների ձևավորող միակ հայ անդամն եմ, իսկ դա իսկապես բավականին հետաքրքիր է, որովհետև հիմա հանդիպում եմ այն դիզայներների են, ում տեսնում էի աշխատանքային միջավայրում, բայց հիմա արդեն նույն level-ի վրա է։ Եվ մենք ծուր քննարկում ենք էկոնոմիկայի մասին, ինչու է մենք այսքան աշխատավարձը մեր ցածր է կամ բոլորս նույն։ Իսկ ո՞նց է ձեր աշխատավարձը, ցածր է թե։ Նորմալ է։ Նորմալ է, բավարարում է։ Բավարարում է, այո։ Դա բայց միշտ պայքարը կա, իհարկե, ավելի շատ ստանալու, իհարկե։ Երբ որ դու կարողանում ես գնահատել քո աշխատանքը, ես զգում ես, որ քո աշխատանքը շատ ավելինի, ավելի է արժանի, իհարկե, ինչու՞ չէ, որ միշտ պետք է առաջ շարժվել, տեղում չպետք է կանգնել։ Շատ հետաքրքիր բաներ ես պատրում, Միքայել, որ ինձ համար եւ հետաքրքիր է եւ նորություն, եւ նույնիսկ ինչ որ հպարտություն եկավ մեջս, որ այստեղի կինոինդուստրիայում կամ այսպիսի հայ երիտասարդ, որը կարողանում է աշխատել եւ ներկայացնել իր հայ տեսակը, այստեղ զգեստներ ստեղծելիս երբեւե դու զգում ես, որ դու հայ ես, ասենք քո այդ հայ գենը աշխատում է։ Գիտեք, օրինակ իմ առաջին շոուն, որը կապված էր FIDM-ի հետ, դա Moulin Rouge-ն էր, Կանկանը, եւ կոստյումներից մեկի, որը Կանկանի պարուհիներից մեկն էր, օգտագործեցի հայկական դրոշը։ Օ՜, այսինքն գույները, կարմիր կապույտ ծիրանագույն այդ գույները եւ Միքայելը, մեր դիմանկարի այսօրվա հերոսը, կարողանում է լինել ժամանակի մեջ և քայլել ժամանակի հետ։ Իսկ նրա կերտած կերպարները ապրում են տարբեր դարաշրջաններ և տարբեր զգացողություններ։ Դա է վկայում նրա ստեղծած զգեստները։ Նա այսօր քայլ է գցում հոլիվուդյան կինոարտադրության մեջ հայտնի շատ կոստյումերների հետ, չկորցնելով իր դիմագիծը, պահպանելով իր հայի տեսակն ու մտածողությունը։ Բայց աշխատում եմ եւ լինել այդ գենը, որ նոք նշեցիք, իհարկե դա կա մեջս, բայց ես աշխատում եմ շատ ինտերնացիոնալ նայել ամեն ինչ, որտեվ պետք չի արվեստը նայել որպես ինչ-որ սպեցիֆիկ, ինչ-որ կոնկրետ ազգության հետ կապել։ Դա նույնիսկ նշում էր Ռուբեն Մամուլյանը, հարցը այդ տվեցին, ինչու դուք հայկական ֆիլմեր, հայերի մասին ֆիլմեր չեք նկարում, եւ նա վիրավորվեց, որտեվ որ արվեստի մեջ պետք չի տեսնել նացիոնալիզմը։ Շատ ավելի գլոբալ մտածողություն պետք է ունենաս։ Այ եթե քեզ հնարավորություն լիներ ինչ որ հայկական պատմական մի ֆիլմ նկարվեր եւ հնարավորություն, ասինքն քեզ առաջարկվեր, որ դարաշրջանի հետ կուզենայիր աշխատել։ Ես սիրում եմ բոլոր դարաշրջանները, որտեղ ինձ համար կարևորը առաջնային կերպարն է։ Եվ դա համար այդպես։ Իսկ կան այդպիսի կերպարներ հայ պատմական քեզ համար, որ կուզենայիր։ Հայկական կերպարներ, եթե երևի կարելի է նշել, օրինակ ինձ հետաքրիր էր ավելի Պոլիսի եւ Թիֆլիսի հայերի մասին, օրինակ ինձ Թիֆլիսյան ատմոսֆերան 19-րդ դարի վերջի 20-րդ դարի սկզբի եւ դա ինձ շատ հոգեհարազատ է, որտեւ մայրս Թիֆլիսում է ծնվել եւ ինձ այդ
այդ մշակույթի մասին կուզենայի գեղարվեստական ֆիլմներ։ Այնտեղի կոստյումները դուք։ Իհարկե։ Իսկ ընդհանրապես որ ժամանակաշրջանի կոստյումներն են քեզ այ որպես կոստյումների դիզայներ հետաքրքիր այ աշխատելու համար։ 17-րդ դար Լյուդովիկոս 14-րդի Արի ֆրանսական։ Ֆրանսական դա ամենա։ Նորաձևությունը սկսում է Ֆրանսիայից։ Նորաձևությունը չէ, սկսում է Կարեդարից, կարելի ասել։ Տերևն է։ Երբ որ մորթին գծեցին, ասացին, հիմա ես տակ եմ զգում ավելի։ Չէ, նորաձևությունը հենց ամենասկզբից է սկսում, այլ ամեն միշտ մարդուցան ծնունդից, իհարկե, եւ երբ որ Հայաստանում գտան մաշիկները, չէ, ամենին։ Այո, այո։ Դամար բաբականին նորաձև մաշիկներ են, որ հիմա շատ օգտագործում են։ Ամբողջությամբ։ Դամար այդքան ֆրանսիանին չեմ կրեդիտ տալիս նորաձևության, բայց սիրում եմ 17-րդ դարը, Լյուդովիկոս 14-րդի դարաշրջանը եւ այդ միակ շրջանն էր, որ նույնիսկ տղամարդիկ շատ հավասար էին հագնվում կանանց հետ։ Նույն այդ flamboyant, այդ էքսենտրիկ, շատ գունես գույնը, ճոխությունը, չէ, բարոկո, ռոկոկո ոճերը, բավականին ճոխ էր եւ դա դեդո կամաց-կամաց արդեն ստանդարտ դարձավ եւ վերջին կարելի ասել 150 տարի տղամարդու հագուստը շատ չի փոխվել։ Այո։ Հետարքիր է, որովհետև այսպեսի ասացված կա, ասում են մարդուն հագուստով դիմավորում են, խելքով ճանապարհում։ Այ ինչ կարծիք ես այդ ասացվածքի վրա, ինչ դեր է կատարում մարդու կյանքում հագուստը, կարող է հագուստը մարդուն բնորոշել։ Անշուշտ, իհարկե, հագուստը իմ շատ կարևոր է եւ դա ստեղծում է իմիջ մարդու եւ ես կողմ քիչ չեմ, որ պետք է հագնվել այսպես բոմժական եւ ասեն ես արտիստ եմ, բայց դու պետք է ներկայացնես քեզ որպես մարդ, եթե դու հագուստը շատ կարևոր բան է, դա պետք է տրամադրությունը ճիշտ լինի եւ եթե ուզում ես մարդիկ քեզ ուզենան ցանկանան ցանկությունն են շփվելու, դու պետք է իսկապես ինչպես անգլերեն ասեն presentable լինես, այսինքն ներկայանալի լինես, այո, դա կարևոր է իհարկե։ Այ եթե պատահեր այնպես, որ դու ժամանակի ընթացքում ցանկանայիր քո անձնական բրենդը ստեղծեիր, այ ինչպես կկոչվեր այն, մտածել ես երբեմն այդ մասին։ Դե ես իհարկե կպահպանեի իմ ազգանունը, իհարկե Շարաֆյան կամ Շարաֆյան, հա, կամ բայց ես հետաքրված ճիշտ ասած հետաքրված չեմ այդպեսի ունենալ։ Դե ժամանակները կարող են ինքը թելադրի, թե երբ ինչ կարող ուզենաս ունենալ։ Ավելի, որտեվ քանի որ ես աշխատում եմ ինդիվիդուալ մարդկանց հետ, ես այդպես չեմ, ինձ հետաքրքիր չի ինչ կհակնեմ բոլոր աշխարհի կանայք։ Ինձ հետաքրքիր է դուք ինչ եք հակնելու։ Այդ բանը շատ մեր աշխատանքը շատ ինտիմ է։ Եվ դրա համար այ դուք ինչպես կնոջը տեսնում եք, դերասանին տեսնում եք եւ պատկերացնում եք, թե նրա ինչ կարելի էր հագցնել, հա։ Իհարկե։ Եվ միաժամանակ համագործակցում եմ իրան հետ եւ նա ինձ նայել է թելադրում։ Իհարկե, անպայման, դա առանց եւ շատ ժամանակ իրան կարծում եմ, որ իրանք են դիզայներները։ Ահա։ Եվ դա շատ մեծ դա երազանք է եւ որ երբ որ քանի որ իրանք թելադրում են, դա չի նշանակում, որ իրանք դիզայներ են։ Եվ այդպեսի դեպքեր շատ են եղել ինձ հետ, բայց մոռանում եմ, որ մեր մասնագիտությունը դա համագործակցությունը այդ նույն client-ի հետ, դա նույն կուտյուրին է անում։ Երբ որ հանդիպում է պատվիրատուն, պատվիրատուն կուտյուրին, բացատրում է ինչ է ուզում։ Իհարկե, ինչ silhouette է սազում, ինչ կտրվածք է սազում եւ նա բացատրում է եւ կուտյուրին նկարում է կամ դիզայներս կեսների ձևավորողը նկարում է եւ միասին որոշում են գույնը։ Իհարկե, որտեղ շատ ոչ բոլոր գույներն են սազում եւ պատվիրատուն արդեն գիտի, որ գույնը իսկապես սազում է իր դեմքին, իր այո։ Բազմաթիվ մրցանակների է արժանացել մեր դիմանկարի հերոսը եւ դեռ պետք է արժանանա, բայց այս մեկ նրա համար ամենաթանկն ու արժեքավորն է։
2011 թվականին Հոլիվուդի Լոս Անջելոսյան կինոփառատոնում լավագույն կոստյում դիզայն Դասթաս Թրոյից երաշտական հոլովակի համար։ Այ բավականին 7000 տարիքում դու հասցրել ես լինել աշխարհի զգեստերի ձևավորման նկարիչների միության անդամ, չէ՞։ Ինչ զգացողություն ես ունեցել, ինչ հա տվել ինքը քեզ։ Այո, դա գիտեք, այնպեսի top 10-ի մեջ ես մտնում, չէ՞։ Top 10-ի մեջ եղա 2016 թվականին աշխարհի ոնց որ top 10-ի մեջ մտա։ Իսկ զգեստների ձևավորող միության անդամ լինելով, դա իհարկե շատ մեծ ինձ համար պատիվ է լինելու նույն ոնց որ ակումբի մեջ, ինձ համար ակումբ լինի այդպիսի մեծ հարգված և ճանաչված լեգենդար մարդկանց հետ, որոնց ֆիլմերը ես նայում էի դեռ փոքր ժամանակ դեռ Երևանում։ Եվ հիմա բացում եմ այդ ոնց որ այդ դիրեկտորին, որը բաները կա, չէ՞, ինֆորմացիան դիզայներների, եւ նույն էջի վրա եմ Թայտանիկի դիզայների հետ։ Ահա։ Դա մեր ինչպես կարելի է Դեբոր Սկատը եւ այստեղ Միքայել Շարաֆյանը, այսինքն դա բավականին ինձ հպարտություն է բերում։ Ահա, մեզ էլ պատկերացրու։ Որտեղ Թայտանիկ իմ ամանկության իմ շատ ամենաշատ սիրելի ֆիլմերից մեկն է, շատ էի սիրում։ Իսկ կա մի որևէ դիզայներ, որը քո, այսպես ասած, կումիրն է, դու իրենով շատ ոգևորվում ես կամ ազդեցություն է ունեցել քեզ վրա։ Իհարկե, ներկա պահից, ով է ներկա դիզայներներից, իհարկե Colin Atwood-ը, որը արել է Alice in Wonderland ֆիլմը եւ Chicago ֆիլմը, Memories of Geisha-ն, ֆենոմենալ դիզայներ եւ արիթեմ ունեցել է դա աշխատելու Public Enemies ֆիլմի վրա եւ ինձ համար նա միշտ ոգի շնչում է եւ իսկ անցյալ դիզայներներից դա Այվին Շարաֆն է, որը մեզ ազգական է, այո, Այվին Շարաֆը։ Նա 5 Օսկար ուներ, նա Կլեոպատրա ֆիլմն է արել, Hello Dolly, Funny Girl, Barbra Streisand եւ Էլիզաբետ Տեյլորի հետ շատ աշխատել։ Հիմա տեղափոխվենք մի ավելի ուրիշ դաշտ, հա, Միքայել Շարաֆյան դիզայներից անցնենք Միքայել Շարաֆյան երիտասարդի։ Այ ից հետաքրքիր է իմանալ, ով կարող է գրավել կամ ինչպեսի հատկանիշներ պետք է ունենա այն կինը, որը կգրավի ձեր սիրտը։ Պարզությունն եմ սիրում, իհարկե դա շատ կարևոր է, հումորը, հումորով պետք է լինի, ինտելեկտուալ եւ պարտադիր չէ, որ արվեստագետ լինի, այլ արվեստ սիրող։ Եվ դա շատ կարևոր հատկանիշներ են, այո, եւ դա իհարկե հոգի հարազատ է, եւ այդպես որ երբ որ շփվում ես, մեր ոնց խոսակցությունները, մեր զրույցները անծայրած իրեն լինում, եւ կարող ես շփվել եւ խոսել եւ նոր բաներ ծնվել։ Ահա, ես ինչպես հասկացա, կա արդեն այդ ընտրյալը, հա, որ այո, այո։ Օ՜, ես շնորհավորում եմ, շատ հաճելի է, որ արդեն կարողանում ես քո աշխատանքը եւ նաեւ անձնական կյանքը համատեղել իրար հետ, որովհետեւ դա էլ պակաս կարևոր չէ։ Իհարկե, եւ փորձում ենք հասնել ամեն ինչ, եւ իհարկե դա կարևոր է, որ կողքդ լինի այդպիսի անձնավորություն, որի հետ շատ հետաքրքիր է ժամանակ անցկացնել, եւ իհարկե Նարենն այդպես է աղջիկը։ Օ՜, այո։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ Միքայել ջան։ Լավ, Միքայել Շարաֆյանի երազանքը։ Օ՜, երազանքները աշխատում եմ շատ չարձականքեմ։ Շատ կան երազանքներ իհարկե։ Հա, իհարկե իսկապես շատ կան։ Դրա համար աշխատում ավելի պահել իմ միջև երազանքը կատարվի, որտեղ բոլոր երազանքները ինչ-որ լինում են, ինչ-որ չափով կատարվում են։ Ասպեն յուրաքանչյուր լավ բան տեղի ունենում շատ անակնկալ ձևով։ Այո, ինչպես այդպես եղավ իմ հարսնացուի հետ։ Ահա, ես հասկանում եմ եւ քո աչքերի փայլից զգում եմ, որ դու սիրահարված երիտասարդ ես այս սերը։ Եվ գիտեք, նայնե, որ
իսկ ես միշտ սիրալված եղել եմ, այսինքն ինքս իմ հոգով ես մարդկանց շատ եմ սիրում։ Դա եւ այդ պատճառով է ես դա որ այս մասնագիտությունը ընտրել եմ զգեստների ձևավորով, որտեղ հենց այն կերպարներն են, որոնք ես կարող եմ կերտեմ եւ պարտադիր չի նա պոզիտիվ մարդ լինի թե նեգատիվ լինի, ես միշտ գտնում եմ այդ ոսկե միջինը միշտ բոլորի մեջ։ Հրաշալի է, հրաշալի է, որովհետև կյանքը այդպիսին է, պետք է տաս, որ ստանաս։ Իհարկե, դա շատ կարևոր է, դա Քենեդին էլ է ասել, չէ՞, երկրի համար, ասում եմ մի պահանջիր, ինչ երկիրը քեզ պետք է տա, այ ինչ դու պետք է տաս երկրին։ Որովհետև շատ շատերը միայն ուզում են վերցնել առանց տալու, իսկ կյանքը այդպիսին է, առանց տալու չես ստանա։ Համաձայն եմ համոզությամբ։ Միքայել, ես վերջերս նաև իմացա, որ դու ինչ-որ ֆիլմում ես նկարվել, այո, մի քիչ դրա մասին խոսենք, ինչպես պատահեց։ Դա իսկապես շատ անսպասելի էր ինձ համար, երբ որ ֆիլմի անունը Հարսնացուն Վեգասից, այդպես է կոչվում, եւ երբ որ ռեժիսորը Արտուր Բաբայանը առաջարկեց ինձ նկարանվել գլխավոր դերում, ես անկեղծածած շատ զարմացա, որովհետեւ ես գեսների ձևավորողն է այդ ֆիլմի, պետք է լինեի։ Եվ ինքը իր կնոջ հետ, Արմինե հետ, որոշել էին, երբ որ գրում էին սցենարը, չգիտես ինչի, տեսան ինձ այդ կերպարի մեջ, որը շատ անսպասելի էր, ես երբեք ֆիլմում չեմ նկարվել եւ դա նշեցի։ Քո իրավիճակը շատ նման է այդ կերպարին երևի։ Եվ ասացի, դու վստահ ես, որտեղ ես չեմ, ես անկեղծ ես եւ միանգամից ես հրաժարվեցի։ Այո։ Միանգամից ֆիլմից հրաժարվեցի, մոտ 2-3 ամիս նա անընդհատ զանգում էր եւ համոզում էր, եւ ինձ համոզեց իմ ծնողները։ Դե բնականաբար ասեցի, փորձի, ինչու՞ չէ, դա փորձելը դա։ Ես պատկերացնում եմ, թե հայրդ Լևոն Շարաֆյան ինչ հպարտություն է ապրել։ Ֆիլմը ավարտված է արդեն։ Ֆիլմը վաղուց արդեն դա Երևանում ցուցադրվել է Մոսկվա կինոթատրոնում 2014 թվականի հունիսի ամսին, եւ իմ ծնողներին խաղում էին հայրս Լևոն Շարաֆյանը եւ Ալլա Թումանյանը։ Բավականին հետաքրքիր ֆիլմ էր։ Այն դու քեզ ո՞նց զգացիր որպես դերասան։ Ինչ շատ հետաքրքիր փորձություն էր ինձ համար, որտեղ նախ եւ առաջ նկարում էինք Ձմռանը, որ ամառային տեսարաններ։ Ահա, այստեղ էլ նկարահանել։ Այստեղ նկարահանել, լայվ Լաս Վեգասում։ Եվ այդ ժամանակ հասկացա, ինչ է զգում դերասան, երբ որ այդ դիսկոմֆորտը ունի եւ վատ պայմաններում է նկարահանվում, եւ հիմա դա ինձ համար եղավ մեթոդ որպես մասնագետ, սկեսների ձևավորող, լինելով դերասան, ինչ է զգում դերասանը, երբ որ այդ պայմանների մեջ է։ Ֆիլմը բավականին լավ ընդունվեց Հայաստանում, Երևանում մոտ 1 ամիս Մոսկվա կինոթատրոնում ցուցադրվել է։ Ես իմ պաստառներն էի հիշում Բաղրամյան փողոցում եւ զարմանում էի դա ինչ ինձ համար։ Այո, ինչ զգացողություն ունեցար, երբ որ հասկացար դու պոպուլյար ես։ Շատ ոչ թե այդքան պոպուլյար, այսինքն ինչքան զարմանք, որ իմ նկարը պետք է պաստառվել, որովհետեւ ես միշտ պետք է լինեի կուլիստերի հետևում, եւ հիմա Միքայել Շարաֆյան գլխավոր դերում, եւ իհարկե շատ հետաքրքիր փորձություն էր, եւ ֆիլմը Amazon-ի վրա է, հիմա Amazon-ը առավ, Amazon Prime-ը։ Եվ այդ ֆիլմը, եթե նորից այդպեսի առաջարկություն լինի, կհամաձայնվես, գուցե համատեղես դերասան եւ զգեստերի նկարիչը։ Ինչու՞ չէ։ Եթե մի կախարդական փայտիկ ունենայիր եւ քեզ հնարավորություն տրվեր այդ փայտիկով ամեն ինչ ունենալ, ինչ կուզենայիր ունենալ։ Կամ ինչ կուզենայիր այդ կախարդական փայտիկով, ինչ կխնդրեիր։ Ինչ կխնդրեի, ես առողջություն բոլոր մտերիմներին, ավելի շատ որ ոչ մի այդպեսի բադմաներ չլինեն, եւ դա ինձ ավելի հետաքրքիր է։ Համար ցանկանալ փող, ցանկանալ, չգիտեմ, բան, դա անցողիկ բաներ են, դա ինքնստինքյան կգան, կգնան, դա, բայց երբ որ առողջություն կա, դա ինքնստինքյան ամեն ինչը կամաց-կամաց լինում է, եւ իհարկե շատ կարեւոր է, որ բոլորը իրար սիրեն, ինչպես սիրո մասին խոսքը գնաց, որովհետեւ ցավոք սրտի դա պակասում է մեր շրջապատի մեջ, եւ
իրար չգիտես ինչի մարդիկ սիրում են իրար ոսկոր կրծել եւ սիրում են իրար չսիրել համբասել չսիրել դա մայս իմ շրջապատը շատ չնայած այդքան մեծ է եւ միաժամանակ շատ փոքր է իսկ ովքեր են քո ընկերները այստեղ Ու շատ լավ շատ լավ ընկերական շրջապատ ունեմ այստեղ Լոս Անջելեսում եւ իսկապես ես իմ ամեն անգամ վերադառնում եմ Լոս Անջելես ես այդ պատճառով եմ վերադառնում որովհետեւ միշտ կարևորը այդ մարդկային շփումն է եւ ոչ թե այդքան հողն է կապում այնքան այդ մարդիկ դա համար եւ իհարկե ցավոք սրտի այստեղ ավելի շատ այդ ընկերներ ունեմ, քան արդեն իհարկե հայրենիքում։ Դա համար մասով դառնալ մայրենիք։ Հայրենիք, մայրենիք։ Երբ գնում ես հայրենիք, ով է քեզ դիմավորում։ Եղբայրս։ Եղբայրս այնտեղ է մինչև հիմա եւ եւ հորաքույրս։ Այնտեղ իհարկե բարեկամներ ունեմ, բայց եւ բայց շատ արդեն քիչ մարդիկ են մնացել իհարկե։ Եվ դա համար որ Երևան որ գնում եմ շատ գեղեցիկ է, բայց արդեն որպես տուրիստի աչքով եմ նայում ամեն ինչին, որտեվ ցավոք սրտի իմ մանկությունից ոչ մի բան չի մնացել։ Քաղաք ամբողջությամբ ձևափոխվել է, ձևափոխվել է եւ այն Երևանը չի ինչ որ մենք դու ես թողել։ Մենք թողել ենք կամ մենք գիտենք, որտեվ քաղաքը բարձր շենքերով չի Երևանը։ Երևանը միշտ պետք է լիներ այդ այդ անմիջական այդ գեղեցիկ այդ նուրբ նրբանցքները եւ հետո այդ բոլոր այդ գիտեք այդ ճանապարհը այսինքն դու կոնկրետ պատկերացում ունես քո մեջ թե ինչպեսին պետք է լիներ Երևանը այո այդ կոկի քաղաքը փոքրիկ որը որ միայն դոմինանտ շենքը պետք է լիներ օպերայի թատրոնի շենքը բայց ոչ թե Երևան ռեստորանը դա համար դա շատ կարեւոր է Եթե Washington DC-ի ես գնում, հարմոնիա է, դիսհարմոնիա, DC-ի Washington DC-ի ես գնում, գիտես ամենաբարձր կետը դա կոնգրեսի շենքն է եւ Washington-ի այդ օբելիսկը։ Մենք էլ ունենք մի այդպիսի շենք բարձր, որը այսօր ցավոք սրտի չկա, դա երիտասարդական պալատներ, որ կարծես Երևանի սիմվոլը լիներ, այսինքն եթե հեռվից Երևում էր կուկուռուզնիկ, ասում ենք մտանք Երևան։ Հիմա Չիկագո ես գնում, այնտեղ երկու հատ կուկուռուզնիկ է կանգնած 60-ական թվականներից, ինչու իրանք չեն քանդում։ Դեմար այդպես ցավոտ թեմա է իհարկե։ Ցավոտ թեմա է իհարկե, բայց ես չեմ ուզենում, չեմ ցանկանում այսպեսի թեմայով ավարտենք մեր հանդիպումը, որը շատ բարձր տրամադրություն ինձ ներշնչվեց, շատ պայծառ եւ լուսավոր մարդ ես դու Միքայել։ Ես ուզում եմ ցանկանալ քեզ մեծ-մեծ հաջողություններ, այնքան լավ հաջողություններ, որ մենք բոլորս լսենք քո անունը Միքայել Շարաֆյան եւ հպարտություն ապրենք, որ դու մեր հայրենակիցն ես։ Շնորհակալություն շատ ջերմ խոսքերի համար եւ իհարկե շնորհակալություն հրավերի համար։ Ես էլ շատ բավականին լավ տրամադրությամբ եկա եւ սպասում եմ այս մեր հանդիպմանը։ Ասում են, երբ մարդն իր աշխատանքի մեջ դնում է իր սիրտն ու հոգին եւ նրան վերաբերվում ինչպես իր երեխային, ես սկսում սիրել, ստեղծվում է արվեստի գործ։ Եվ այդ ժամ կրկնապատկում է այն հաճույքը, որ դու ես տանում եւ պատճառում մյուսներին։ Այդպիսին է այսօրվա մեր դիմանկարի հերոսի Միքայել Շարաֆյանի քանդակած կերպարները։